Նպատակի մասին մի քանի անգամ արդեն ասվել է, մենք այստեղ ենք, որովհետև կարծում ենք, որ ինքնին դիմումները, որոնք ներկայացվել են Սահմանադրական դատարան, անհեթեթ հիմնավորումներ են դրված, այս Սահմանադրական դատարանի նկատմամբ չկա վստահություն, որովհետև մի անգամ այս Սահմանադրական դատարանը կոնկրետ Քոչարյանին մարտի 1-ի գործով պատասխանատվությունից է ազատել եւ հիմա ըստ էության կանգնած է իր համախոհներին իր տված խոստումը, կռելու վերաբերյալ խոստումը չիրականացնելու համար, այդ պատասխանատվությունից ազատելու ուրեմն գործն է ստանձնել, բայց այս ամենը մեր ժողովրդի իշխանության դեմ այս սանձազերծված գործընթացն է, ոտնձգությունն է ժողովրդի իշխանության դեմ եւ մենք այստեղ ենք ի պաշտպանություն ժողովրդավարության, որովհետեւ թեև ընտրությունների արդյունքները եւ քաղաքական նոր ձևավորված միջավայրը մեզ համար անընդունելի է, բայց սա ժողովրդի կամքն է, ժողովրդի ազատ կամ արտահայտության արդյունքն է եւ մենք պահանջում ենք նաեւ դատարանին, նաեւ քաղաքական մյուս սուբյեկտներին հարգել այս արդյունքը եւ երկիրը անընդհատ ցնցումների եւ լարումների մեջ չպահել։ Կարծում եք իշխանությունը չի կերտել ընտրությունները եւ ժողովուրդը իսկապես ընտրել։ Գիտեք, մենք մասնակցել ենք ընտրություններին եւ ունեցել ենք բազմաթիվ ընտրատեղամասերում վստահված անձինք, նաեւ հանձնաժողովի անդամներ եւ ծավալը ընտրախախտումների, որոնք մեծամասամբ իրականացվել են Հայաստան դաշինքի եւ պատիվ ունեմ դաշինքների կողմից, ահռելի ծավալի ընտրախախտումները, ընտրակաշառքի բաժանման բազմաթիվ անհաշվելի օրինակները, միևնույնն է, ընտրությունների վերջնական արդյունքի վրա դրանք չէին կարող էականորեն ազդել եւ կարծում եմ, որ ձայները, որոնք որ կամ ձայների համամասնությունը, որով ձևավորվել է գործող խորհրդարանը, ընդհանուր առմամբ բնութագրում է ժողովրդի տրամադրությունները եւ ակնկալիքները։ Սահմանադրական դատարանը հնարավոր է չեղարկի ընտրությունները ըստ ձեզ։ Դե դա կլինի ուղղակի սահմանադրական կարգի տապալում, որովհետև գնալ ժողովրդի մեծամասնության կամքի դեմ, ժողովրդի առնվազն 54%-ի կամքի կամ արտահայտության դեմ, դա ուրեմն սահմանադրական կարգի տապալում է, դա ոտնձգություն է ժողովրդավարության, ժողովրդի իշխանության նկատմամբ, այդ դրա համար էլ էստեղ ենք, որպեսզի զգուշացնենք, որ դա ուղղակի անթույլատրելի է, դա ունենալու է ծայրաստիճան վտանգավոր հետևանքներ։ Պարոն Բաբաջանյան, արդյոք դա չի նշանակում միջամտել սահմանադրական արդարադատությանը, որտեղ քաղաքական ուժերը իրավունք ունեն դիմում ներկայացնելու ՍԴ-ն էլ իրավունք ունի դա քննելու այդ դիմումները եւ դեռևս արդյունքն էլ հայտնի չէ։ Արդյոք դուք հիմա չեք միջամտում արդյոք։ Ամենևին սա մենք ինչ ենք արել, որ ճնշում գործադրենք։ Այս դատարանին հնարավոր է ճնշել, այս դատարանը արդեն մի անգամ սահմանադրական կարգ է տապալել իր մարտի 1-յան մի հատ որոշման արդյունքում եւ ներողություն թույլ տվեք ես պատասխանեմ մի միջամտեք հարց եք տվել սպասենք այս դատարանը 98 թվականից սկսած մասնակցել է պետության զավթման ուրեմն նախկին իշխանությունների ամբողջ ուրեմն գործընթացներին եւ նրանց հիմնական ընտրակեղծիքները դակող սահմանադրական մարմինն է եղել։ Այս դատարանը այլ կազմով մշտապես մասնակցել է իշխանության ձևավորման խայտառակ արդյունքներով, ընտրակեղծիքներով անցկացված ընտրությունների օրինականացմանը։ Մենք դրա հետ համակարծիք չենք եղել անցյալում, նաև չենք կարող համակարծիք լինել այն դիմումների հետ, որոնք նպատակ ունեն մեր երկրում հավելյալ ցնցումներ եւ ուրեմն լարումներ առաջացնել եւ դրան մասնակից դարձնել այն նույն դատարանը, այն նույն գործիքները, որոնք մշտապես ծառայել են նախկին իշխանություններին, հիմա էլ այսպես կոչված ընդդիմությանը, որոնց ես համարում եմ հանցագործներ եւ բանդիտներ, նրանք փաստորեն որպես իրենց հանցակից շարունակում են դիտարկել այս դատարանը եւ փորձում են իրենց այս դիմումներով
ուրեմն վիժեցնել մեր երկրում ժողովրդավարական գործընթացները։ Բայց սա այդ դատարանը չէ, պարոն Բաբաջան, սա Նիկոլ Փաշինյանի ձևավորած դատարանն է։ Դե ներողություն թույլ տվեք, ես ասեցի այս դատարանը կոնկրետ սահմանադրական կարգի տապալման քայլ է իրականացրել եւ ես վկայաբերեցի այն գործը, որը նկատի ունեցա։ Ես ամենայն դեպս այս դատարանի կազմին կողմ չեմ եղել եւ առնվազն այն դատավորները, որոնք անցյալ տարի եկել էին ազգային ժողով ընտրություններին, ես դեմ եմ եղել այդ բոլոր տեխնացուներին՝ Շաթիրյան, Խանտ-Խունդկարյան, Բաղարշյան եւ այդ երեքին առնվազն։ Ձեզ եմ շնորհակալ։
Demkov Eskom. Eskom. Arman. Demkov Eskom. Ha. Georgian Dimatis. Ողջույն սիրելի հայրենակիցներ, այսօր Հայաստանի ժողովրդավարության համար կարևորագույն մի օր է, մի փորձաշրջան է, երբ երկրորդ անգամ անընդմեջ Հայաստանում տեղի են ունեցել ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններ, սակայն տեղի է ունենում մի պարադոքսալ բան, ըստ էության այս ընտրություններում ընտրակեղծիքներ, ընտրական օրենսգրքի բազմակի խախտումներ թույլ տված ուժերը դիմում են սահմանադրական դատարան, որպեսզի անվավեր ճանաչվեն այս ընտրությունները այն պարագայում, երբ գործող քաղաքական իշխանությունը ըստ էության կատարել է իր հիմնական հանձնառությունը եւ 2018 թվականի թիվեր արդեն երկրորդ անգամ անընդմեջ եւ շուրջ 20 տարի անց արդեն որպես շարունակական գործընթաց կազմակերպում է ազատ, արդար եւ թափանցիկ ընտրություններ։ Սա հիրավի շատ կարևոր պահ է եւ սահմանադրական դատարանը այսօր ջրբաժանի եւ ճամփաբաժանի առջեւ է կանգնած։
Սահմանադրական դատարանը գիտենք, որ ունեցել է մեղմ ասած ոչ միանշանակ հետագից եւ ամենակարակականացված պետական ինստիտուտներից մեկն է եղել Հայաստանում։ Մի ինստիտուտ, որը լեգիտիմացրել է բռնապետական քաղաքական ռեժիմի անցկացրած բոլոր կեղծված ընտրությունները, որի պատճառով մենք ունեցել ենք մարտի 1, որի պատճառով մենք ունեցել ենք 2004 թվականի ապրիլի 12, ունեցել ենք զանգվածային բռնաճնշումներ եւ այս ամենի հետևում կանգնած ինստիտուտներից մեկը, մեղսակից ինստիտուտներից մեկը Սահմանադրական դատարանն է։ Սակայն այսօր մենք թերևս պատրաստ ենք մի կողմ դնել մեր այն իրավացի քննադատությունները, որ արել եւ անում ենք Սահմանադրական դատարանի ուղղությամբ, մի պայմանով, եւ Սահմանադրական դատարանը հնարավորություն ունի, այսպես ասենք, մաքրագործվելու կամ սկսելու սեփական խավության գործընթացը։ Եթե այսօր Սահմանադրական դատարանը կանգնի ժողովրդի կողքին, դա նշանակում է հետեւյալը, որ Սահմանադրական դատարանի դատավորները պետք է իրենց մեջ ուժ գտնեն եւ թոթափեն այն բոլոր քաղաքական, կոռուպցիոն եւ այլ կապերը, որոնք արկա են նախորդ քաղաքական ռեժիմի կարկառու ներկայացուցիչների հետ, որոնք այսօր իրենց հորջորջում են ընդդիմություն եւ ըստ էության մարտահրավեր են նետում Հայաստանի ժողովրդավարությանը։ Եվ միանշանակ է, որ Սահմանադրական դատարանը ժողովրդի կողքին կանգնելու պարագայում պետք է այս ակնհայտ անհիմն դիմումները, որոնք միացվել են մի վարույթում, մերժի։ Եվ միայն այդ պարագայում Սահմանադրական դատարանը կարող է հույս ունենալ, որ անգամ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուսների գործով այդ խայտարակ որոշումից հետո ժողովուրդը կարող է, այսպես ասենք, ներման գործընթաց սկսել այս ինստիտուտի նկատմամբ։ Այլապես, եթե Սահմանադրական դատարանը Աստված մի արածը կայացնի որոշում, որով կասկածի տակ դնի այս ընտրությունների արդյունքները, ապա դրանով խաչ կքաշի իր որպես պետական ինստիտուտի ճակատագրի վրա եւ Սահմանադրական դատարանի դատավորները խաչ կքաշեն իրենց մասնագիտական կարիերայի եւ որպես հասարակության իրավագիտակից քաղաքացիներ եւ իրավաբաններ իրենց հետագա գործունեության որևէ հեռանկարի առջև։ Անձնապես ճանաչելով Սահմանադրական դատարանի դատավորների շատերին, որոնք եղել են նաեւ իմ դասախոսները, կոչով եմ ուզում դիմել իրենց։ Պարոնայք, սթափվեք, հավատարիմ եղեք այն սկզբունքներին, այն դասագրքային ճշմարտություններին, որոնց դասավանդելով դուք ամեն օր մտնում եք լսարաններ եւ այնպես արեք, որպեսզի գլուխները բարձր քայլեք ձեր նախկին եւ ներկա ուսանողների առջեւ, որոնք որ այսօր կամ վաղը զբաղեցնելու են կարևորագույն հանրային պաշտոններ, հասարակական դիրք եւ առաջ են տանելու Հայաստանի Հանրապետության իրավական համակարգը։ Սթափվեք, դեռևս ուշ չէ, եւ պետք է դուք իմանաք հետեւյալը. ժողովուրդը տեր է կանգնելու իր քվեին եւ բացի այդ, զուտ իրավաբանական տեսանկյունից ասեմ, եթե այս ընտրությունները անվավեր ճանաչվեն կամ որևէ կերպ վերանայվեն այս ընտրությունների արդյունքները, ըստ էության դա հիմք է հանդիսանալու այդ որոշմանը կողմ քվեարկած Սահմանադրական դատարանի դատավորների նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու համար, քրեական օրենսգրքի 352 եւ 308 հոդվածներով այն է ակնհայտ անարդար դատական ակտի կայացում, որը առաջացրել է ծանր հետևանքներ եւ պաշտոնեական լիազորությունների չարաշահում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ես Ռուբեն Մեհրաբյանն եմ, Հանուն Հանրապետության կուսակցության ղեկավար մարմնի անդամ։ Ինչից է գալիս մեր անհանգստությունը։ Երբ մտնում եք այս դատարանից ներս, այդտեղ մի արձանիկ կա, հին հունական աստվածուհի, արդարադատության աստվածուհի Թեմիսի արձանիկ։ Այդ դատարանում բազմիցս այդ Թեմիսը եղել է մի աչքը բաց, մինչդեռ պետք է երկուսը լինեին փակ, այդ կշերքը եղել է դաղալ եւ այդ սուրը եղել է ժանգոտ եւ այստեղի Թեմիսը եղել է անառակ եւ անբարոյական, որովհետեւ ամենաստոր որոշումները վավերացվել են այստեղ տարիների մեջ։
Այստեղ կատարեցին իբր բարեփոխում։ Ինչ է նշանակում բարեփոխում։ Մի փոփոխություն, որը բարի է եւ բարիք է բերում։ Արդյոք դա այդպես։ Իհարկե ոչ։ Այստեղ է գալիս մեր անվստահությունն այս դատարանի նկատմամբ։ Շատ մարդկային անվստահությունը, որովհետև մարտի 1-ի գործով այստեղ ընդունվեց անարդար որոշում, որը թքեց հասարակության հիշողության վրա, հասարակության երեսին, առանց կարևորելու որ այսօր ուժեր, ովքեր իրենց համարում են քաղաքական, ընդդիմադիր, մինչդեռ սրանք օտար ազդեցությունների պրոքսի խմբակներ են, եկել են ստեղ իրենց այդ ազդեցությունը վերածելու իրականում պետական հեղաշրջում։ Այո, մինչդեռ մեր երկրի բարեկամ պետությունները, շնորհավորում են հայ ժողովրդին իր կատարած ժողովրդավարական ընտրության համար։ Իսկ սա փաստ է, անհերքելի փաստ է։ Այդ ուժերը որոշում են այստեղ հերքել տան այդ բոլորի կողմից ճանաչված փաստը։ Ինչ կդառնա դա։ Դա կդառնա օտար ուժերի կողմից հրահրված պետական հեղաշրջման փորձ, այնպիսի փորձ, ինչը տեղի ունեցավ 98 թվականին, եւ մենք մտանք սև 20-ամյակ։ Մեր երկիրը վերածվեց առանց նավթի նույն Ադրբեջանի, եւ հետո հիմա գլուխ են տանում, թե ինչու պարտվեցին, բայց չէ։ Ում եք ինչ ուզում ապացուցել այդքանից։ Հետևաբար մենք եկել ենք զգուշացնելու մի բանում, որ ձեռքներդ հեռու ժողովրդավարությունից, ձեռքներդ հեռու ժողովրդի դատավճռից, որը տեղի ունեցավ ամսի 20-ին, եւ նաեւ, եթե այս դատարանում մնացել է ինտելեկտ, նրանք մեզ պետք է շատ եւ շատ շնորհակալ լինենք, որ մենք եկել ենք նաև այս դատարանը պաշտպանելու արտաքին դեստրուկտիվ ուժերի ազդեցություն։ Ահա թե ինչու ենք մենք այստեղ։ Ահա թե ինչու ենք մենք ձեզ հրավիրել այստեղ։ Եվ այնպես չէ, որ մենք այսպես մոնոպոլ հեղինակային իրավունքն ենք մեզ վերապահում այս ամեն եկողը համահեղինակ է, ամեն եկողն այստեղ համակազմակերպիչ է, որովհետև այս ամենը վերաբերում է մեզ եւ մեր երեխաներին։ Ձայն բազմած, ձայն աղցո, այդ սկզբում գոյություն չունի, ընտրությունները հենց դրա մասին են, հենց դրա համար են, այնպես որ ձեռքներդ հեռու այդ ընդունված որոշումը, այսքանը։ Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, ես շատ կարճ կլինեմ, կարծում եմ, որ այստեղ գտնվող մեր հայրենակիցները համակարծիք են, որ ներկայացնում են մեր ժողովրդի մեծամասնությանը այն քվեարկության հեղինակներին, ովքեր ձևավորել են ըստ էության արդեն իշխանություն։ Հունիսի 20-ի ընտրությունները երկրում երկրորդ 2018 թվականից հետո երկրորդ ազատ, արդար, անկաշկանդ պայմաններում կայացած ընտրությունների արդյունքն են արձանագրել։ Ես դրանց հետ հաշտ չեմ, համերաշխ չեմ, բայց ես հարգում եմ իմ ժողովրդի ընտրությունը։ Այդ պահին ժողովրդի տրամադրությունները հենց այդպիսի դասավորության մասին են եղել, եւ ես կոչ եմ անում քաղաքական մեր բոլոր ուժերին հաշտվել այդ ընտրության հետ, այն իրողության հետ, որ առաջիկա 5 տարիները առնվազն հենց այս քաղաքական դասավորությամբ, այս քաղաքական միջավայրում մենք պիտի կազմակերպենք մեր քաղաքական կյանքը, քաղաքական ընթացքը։
Ինչի ենք մենք եկել այսօր Սահմանադրական դատարանի շենքի առջև, որովհետև այս դիմումների հեղինակները, այս ընտրությունները անվավեր ճանաչելու դիմումների հեղինակները 20 տարի այս դատարանի օգնությամբ եւ միջոցով ուզուրպացրել եւ բռնազավթել են մեր երկրում ժողովրդի իշխանությունը։ Եվ եկել ենք այստեղ այս դատարանից զգուշացնելու, որ այդ դիմումնատուներին, որոնց մարտի 1-ի գործով պատասխանատվությունից ազատեցիք, հիմա հանկարծ չփորձեք ձեր համախոհների առջև տրված խոստումը կռելու մասին։ Չիրականացած այդ խոստումը հիմա այդ խոստման առաջ պատասխանատվությունից ազատեք։ Դա չի կարող լինել, դա լինելու է ոտնձգություն ժողովրդի իշխանության նկատմամբ, դա լինելու է սահմանադրական կարգի տապալման փորձ, որը ունենալու է քաղաքական եւ իրավական հետևանքներ։ Մենք 3 տարվա ընթացքում հնարավորություն ունեինք իրավաքաղաքական գնահատականով հանդես գալու ազգային ժողովում եւ այս դատարանի դերակատարությունը եւս ֆիքսելու, թե ինչ հակապետական մարմին է եղել այս դատարանը 20-25 տարիների ամբողջ ժամանակահատվածի համար։ Այնուամենայնիվ, մենք արձանագրելով հանդերձ, որ այս դատարանը ուղիղ նախկինների ազդեցության եւ հովանավորության տակ է, միևնույն է կարծում ենք, որ այս դատարանը մեր ժողովրդի թշնամին չէ եւ կոչ ենք անում անսալ ժողովրդի կամքին, ժողովրդի ազատ կամարտահայտությանը եւ չգնալ արկածախնդրության, փորձ չանել որևէ կերպ ոտնձգել ժողովրդի իշխանության նկատմամբ, որովհետեւ այս պահին, երբ մեր երկիրը արտաքին ահռելի սպառնալիքների առջև է կանգնած, մեզ ներքին կայունություն է պետք, ներքին հաշտություն ու համերաշխություն է պետք, որպեսզի կարողանանք մեր կյանքը կազմակերպել եւ արժանիորեն դիմակայել արտաքին սպառնալիքներին։ Մենք չենք կարող թույլ տալ, որպեսզի արտաքին սպառնալիքներին ավելանան ներքին սպառնալիքները եւ 5-րդ Շարասյան դերակատարում ստանձնած այս բորենիները, այս բանդիտները, որոնք մի նպատակ ունեն, անկայունություն, ցնցումներ, լարումներ առաջացնել մեր հանրության մեջ եւ դրանով նորանոր առիթներ ստեղծել, արտաքին սպառնալիքների համար պատուհան բացել, մենք սա չենք կարող թույլ տալ։ Մենք չենք կարող անտարբեր մնալ այս դիմումներին եւ դատարանի կայացնելիք որոշմանը։ Մենք այստեղ ենք, ներկայացնում ենք ժողովրդի մեծամասնությանը, ժողովրդի ազատ կամարտահայտությունն ենք այստեղ պաշտպանում, որովհետև հավատում ենք, որ ժողովրդավարությունը եւ անվտանգությունը այսօր սերտորեն իրար լրացնող շաղկապված իրողություններ են։ Որքան ժողովրդավար լինի Հայաստանը, այնքան անվտանգ կլինի մեր երկիրը։ Եվ դրա վկայությունն է միջազգային հանրության ոչ միայն խոսքով շնորհավորական այն արտահայտությունները, որոնք մենք ստացանք վերջին շաբաթներին եւ շարունակում ենք ստանալ, այլև արդեն նյութական այն աջակցությունը, որ եկավ օրինակ Եվրամիությունից, ի նշան մեր երկրում տեղի ունեցած ժողովրդավարական ընտրություններից։ Եվ եթե նկատել եք, այդ նյութական աջակցության թիրախը մեր երկրի հարավն է, Սյունիքն է, որտեղի անջատողականները այսօր տեղ են գտել ազգային ժողովում։ Մենք մերժում ենք ցակտանցած անջատողական շարժում, մերժում ենք բանդիտներին, գողերին ու ավազակներին քաղաքականության մեջ
եւ ամեն ինչ անելու ենք, որպեսզի նրանց ազդեցությունը եւ նրանց ունեցած գործիքները ավելի ու ավելի անգործունակ լինեն եւ որևէ ազդեցություն չունենան մեր քաղաքացիների, մեր հանրության մեծամասնության իրական սպասումների, ակնկալիքների եւ ձգտումների վրա։ Հետևաբար մենք այստեղ ենք ի պաշտպանություն ժողովրդավարության, մշտապես լինելու ենք այնտեղ, որտեղ որևէ փորձ է արվելու ոտնձգել մեր ժողովրդի իշխանության նկատմամբ եւ այդ դիրքերում ենք լինելու միշտ եւ այդ դիրքերում կլինենք այն ժամանակ նույնիսկ երբ մեր քաղաքական ընդդիմախոսները կարողանան ազատ արդար ընտրությունների պայմաններում այնքան ձայն հավաքել որ մենք անսակարկելի եւ անքննելի համարենք այդ ընտրությունների արդյունքները հետեւաբար ես կոչ եմ անում եւ սա այս հավաքը այս փոքր հավաքը ուզում եմ նկատենք որպես նախազգուշական որ լինելու ենք մեր ժողովրդի մեծ մասի ժողովրդի մեծամասնության պաշտպանության թիկունքին այդ պաշտպանության գործի մատույցներում մշտապես եւ կլինի խորհրդարանում նախկինում ինչպես եղել եմ հիմա էլ խորհրդարանից դուրս մեր կուսակցությունով մշտապես շարունակելու ենք այդ գործը կազմակերպել ձեր օգնությամբ եւ ձեր մասնակցությամբ բոլորս ի գործ եւ դեպի հաղթանակ լավ լինեք Բարի ողջույն, սիրելիներս, ինչպես գիտեք, գյումրեցին եմ ես այսօր չեմ ուզում սրտաճմլիկ խոսքեր բարեր ասել, կասեմ, որ հայրաքաղաքը Շիրակի մարզը 68% անունից եմ ես խոսում այսօր եւ ասում եմ, եթե սրանք խելքի չեկան, Շիրակից քայլելով գալու եք եւ քայլելու եք այդ դատավորների վրայով, ոչ մեկ կասկածի Այսօր ժողովուրդն է տերը այս երկրի, ոչ մեկ իրավունք չունի ժողովրդի քվեի վրա նույնիսկ մի խազ քաշի։ Այնպես որ, ինչպես մերժեցիք շատ-շատերին 17 պլյուսներին Վազգեն Մանուկյանի գլխավորությամբ, այդպես կմերժենք, մենք արտաչիների ցեղն ենք, ասում եւ անում ենք։ Բարու Պապաջանյան, միացրի սետի Ժանա, մենք երասել ենք ինձ պահում, երասել ենք ինձ պահում Մերոպես հաջա Չաջանական հետ որշում ենք, մենք արդանանով մենք ծայր տերն ենք
Dem lăsăm. Bun. Papacanyan can, biraz elektriği Orange basıyor. Մնացեք, 5 տարի հետո մենք ունենալ ենք ձեր նման հայրենասերների մեր նավ կուսակցություն, որին ակնձեն շատ ավելի բարձր։ Ես 5 տարին հանգարճ կազմակերպում նախագծության հետ Նիկոլի միասին։ Միակ ուշադրություն դեպի
Ha, çemliyorsun. Çemliyorsun, oraya da. Ես ասում եմ, արաքսյալ իսկական հասիվով, սինեցի, ուրիշ դեպս։ Նարկո բիզնես է, բանդա է, Մենք ստանում կտավի կրկում ապրի հիմա շատ շնացավ, Հիմա ո՞նց հասկանամ, ես գնացել եմ իշխվածքին, հետ իշխվածքին, ես ուզում եմ նրան դատենալ, ոնց է սկսենք այդ պրոցեսը, հող ապացուցի, իշխվածքի գիտեք ինչ անիշխացել, երով դինը դինը, իսակ կրած երեխայով, հող դա ապացուցի, դա, ասեմ կաղպեք, քեզ հալան, նրանք պետք է բատիկ կամ, այդ խոսքերի արդեն չեն կարպել։ ասանորտան նշանակում զանգեցական որտեղ իրար պիտի լինի, այսօր ասորիստալու փոխարեն բանտում կփտեր Աշոտյանը իր կատարած հանցագործությունների իր պաշտոնավարման ժամանակ արած հանցագործությունները։ Չենք ունեցել հիմա կունենանք այդ ծաղիկությունը։ Ուրեմն Աշոտյանի լեզուն կկտրենք իր բերանին։ Չենք ունենա այդ բանը։ Ուրեմն շարունակելու այդ Այո, հավաճանովություն, ես զարմանում եմ, ոչ թե զարմանում եմ, այլ ուղղակի չի տեղավորվում, նույնիսկ նույնիսկ Շիրխանյանի գորգոզի կարմա, Հարաբաղտովի։ 300 ռուբլյա վերդեն, որ կացյում առնի գնա և։ Մենք մարզովի կանգնազենք, Ուստեղ են բերնում է, այդ ոսկու Սայդը մարզով Անցել ես, դրանցի ապել է։ Thank you.
Canlı rakı, mangalı, salık, kahve.